Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, ողջունում եմ ձեզ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում։ Փետրվարի 1-ից սկսվել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցության 8-րդ արտահերթ համաժողովի միջոցառումները։ Այսօր տեղի է ունենում ընտրական ցուցակի ձևավորման, փակ գաղտնի վարկանիշային քվեարկության առաջին փուլը, որում քվեարկելու իրավունք ունեն համաժողովի պատվիրակները, նրանց թիվը 1057 է, առաջադրված է 274 թեկնածու, ձևավորված է ընտրական հաշվիչ հանձնաժողով, համաձայն կուսակցության կանոնադրության հաշվիչ հանձնաժողովի նախագահն է Հակոբ Արշակյանը։ Առաջին փուլի արդյունքների ամփոփումից հետո տեղի կունենա երկրորդ փուլը, որին մասնակցելու հնարավորություն կունենան առաջին փուլի արդյունքներով առաջին 50 հորիզոնականը զբաղեցրած թեկնածուները, որոնք նաև քարոզարշավի արդյունքում արդեն համաժողովի սահմանած կարգով և ընտրական օրենսգրքով սահմանված քվոտաներով, նկատի ունեմ նաև քվեարկության արդյունքներով հաշվի կառնվի նվազ ընդգրկված սեռի ներկայացուցիչների ընտրական օրենսգրքով սահմանված համամասնության պահպանումը և երկրորդ փուլի արդյունքներով տեղի կունենա նաև քվեարկության արդյունքներով վարչապետի թեկնածուի ընտրություն։ Ոնց որ թե այսքանը որպես և ապրիլին, ապրիլի սկզբին տեղի կունենա համաժողովի լիագումար նիստը, որտեղ արդեն բաց քվեարկությամբ կհաստատվի կուսակցության ամբողջական համամասնական ցուցակը և համաժողովում կընդունվի կուսակցության նախընտրական ծրագիրը 2026 թվականի հերթական ընտրություններին։ Խնդրեմ, հարցեր, խնդրում եմ մի հարց և առավելագույնը կես ժամում տեղավորվենք, որ ձեզ էլ հետաքրքիր լինի լսարանում էլ։